դու եւ քո փախուստի մեջ գտնվող զաւակներդ եւ Կալուգացին ու այն մեկը, իրենք են սպառնալիք անվտանգությանը Հայաստանի Հանրապետության, եւ մենք այդ սպառնալիքը շատ արագ կչեզոքացնենք, շատ արագ կչեզոքացնենք։ Դա տեղի կունենա ձեր աչքի առաջ եւ ձեր մասնակցությամբ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Մենք 8 տարի պայքարում ենք պատերազմի եռագլուխ կուսակցության, եռագլուխ մաֆիայի եւ հիմա, ինչպես հասկացանք, եռագլուխ լրտեսական ցանցի դեմ։ Եւ ահա նրանք ապրում են իրենց մաֆիոզ կյանքի վերջին շաբաթները եւ վերջին օրերը։ Մենք Հայաստանի ժողովրդի հետ եռագլուխ մաֆիային ծնկի ենք բերելու Հայաստանի Հանրապետությունում, ծնկի ենք բերելու Հայաստանի Հանրապետությունում։ Ես այսօր շատ չեմ խոսա նրանց լրտեսական կրքերի մասին, որոնց մասին այսօր խոսել եմ Լոռու մարզի տարբեր համայնքներում։ Ես այսօր ուզում եմ ուրիշ բան ասել։ Գիտեք, որ ԲՀԿ-ի ցուցակի երկրորդ համար կա Անդրանիկ Թևանյան անունով։ Վաղը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը սահմանված կարգով հանցագործության մասին հաղորդում կուղարկի Քննչական կոմիտե, ակնկալելով, որ Անդրանիկ Թևանյանի դեմ քրեական գործ հարուցվի հայրենիքի դավաճանության հոդվածով։ Եւ այս լրտեսական ցանցը մենք ի վերջո վերջնական եւ ամբողջական արմատախիլ ենք անելու Հայաստանի Հանրապետությունից։